Պարոն Արցիյան, Նիկոլ Փաշինյանն իր վերջին ասրույցում այդ արեց, որ նախկին իշխանության ներկայացուցիչները գնում են եվրոպական կառույցների մոտ, փողոքում են, որ սահմանադրական դատարանի վերահսկողություններ են, ի վերջո նախկին իշխանության ներկայացուցիչները այս հարցով Վենետիկի հանձնաժողովի, ԵԽԽՎ-ի և երեք էլ միջազգային հայտարարություն տարած քննարկումներ ունեցել են, և արդյոք այդ քննարկումները նպաստել են, որ նրանք հայտարարություն տարածեն։ Քննարկումներ առնվազն ինձ ես տեղյակ չեմ, որ քննարկումներ ունեցել են, բայց քննարկումներ կունենան, այո։ Եվ ինչպես եք վերաբերում նրան, որ մինչ այժմ ընդդիմադիրները դեռ չեն որոշել ոչինչ ճամբար ստեղծել, դուք ինչ եք կարծում, պետք է ոչինչ ճամբար լինի, թե ոչ։ Ոչ ճամբար կարող է լինել, բոլոր նրանք, ովքեր համարում են, որ այս հարցը ոչ թե հակասահմանադրական է, այլ հարցը բովանդակային առումով անընդունելի է, նրանք բնականաբար պետք է ստեղծեն ոչ ճամբարը, իսկ իմ պարագայում ես համարում եմ, որ սա հանցագործություն է հայ ժողովրդի և պետականության դեմ, և չեմ ուզում մասնակցել այդ հանցագործությանը, որովհետև եթե հիշում եք Կարլսոնի մուլտը, հա, և Ռեկենբոկին հարց են տալիս, ասում Կարլս բանավեճն է Կարլսոնի և Ռեկենբոկի, և ասում է, որ կան հարցեր, որոնք չես կարող պատասխանես այո և ոչ։ Չգիտեմ, հիշում եք այդ հատվածը թե ոչ, բայց սա հենց նույն հարցն է, որ ինչ ես կարող պատասխանել այո կամ ոչ։ Ինքնին հարցադրումը անթույլատրելի է և հակասահմանադրական է։ Ուստի նույն իրավիճակն է, ես ինքս չեմ պատրաստվում մասնակցել որևէ ձևով այոյի կամ ոչի քարոշչությանը, բնականաբար, որտեղ համարում եմ ինքնին պրոցեսը հանցագործություն, որը վտանգում է Հայաստանի Հանրապետության ապագան։ Պարոն Արցունյան, հասկացանք, ինչ փաստորեն լինելու իշխանության կողմից քննադատները չեք ձևավորում ոչի ճակատը, այսինքն բովանդակային քննարկումներ չեք ուզում մտնել։ Դուք հակասահմանադրական եք համարում այն, որ օրինակ շրջանցում է սահմանադրական դատարանը չեն դիմում, դա մեկ էլ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում իր ելույթ ունենալիս հիմնավորեց, որ հա անարդարության սկզբունք է ձևավորվել, որովհետև դուք ըստեղության ասում եք, որ ստեղծել էիք, գրել էիք նոր երազանքի սահմանադրություն, բայց այդ երազանքի սահմանադրությունը օրինակ կյանքի չէր կարող կոչվել մինչև 2035 թվականը, որովհետև դուք մինչև երազանքի սահմանադրությունն էիք արդեն որոշ փոփոխություններ արել, ընտրել սահմանադրական դատարանի նախագահը, կատուն նախկին իշխանությունների, և այդպիսով խոչընդոտվում էր նորից նոր սահմանադրական ձևավորելու, դատարան ձևավորելու իրավունքը ըստ երազանքի սահմանադրության, այսինքն այս անարդարության սկզբունքից մասին էր խոսում Նիկոլ Փաշինյանը, և բացի կուզեմ դրա մասին խոսել։ Եկեք հերթով ձեր հարցին, հա, պատասխանեմ, հետո եթե էլի հարցնում եք, պատասխանեմ։ Նախ ձեր հարցի առաջին մասը այդքան էլ ճշգրիտ չէ, որտեղ դուք ասցիք, որ ես կամ մենք չենք համարում, որ պետք է մասնակցենք այո ոչին, որտեղ իշխանության կոշտ քննադատն ենք։ Նախ իշխանության կոշտ քննադատը դա անհասկանալի հասկացություն է ինձ համար, չի կարող մեկը ճակատին գրել, ես իշխանության կոշտ քննադատն եմ, դու կարող ես քննադատել այն, ինչի հետ համաձայն չես, բայց այն ենթադրենք, եթե ինչ-որ դրական քայլ է արվում, ինչու պետք է դլինես դրա քննադատը, ես կարծում եմ դա նման մոտեցում կարող են ունենալ միայն, ես վերջացնեմ խոսքսը, վերջացնեմ, միայն անմիտ մարդիկ կարող են իրենց հրճակել իշխանության կոշտ քննադատ, բայց այս կամ այն հարցում դու կարող ես լինել իշխանության կոշտ քննադատ, և չմասնակցելը ամենևին պայմանավորված չէ իշխանության կոշտ քննադատ լինելով, իսկ քիչ առաջ նշեցի, որ չմասնակցելը պայմանավորված նրանով, որ սա հակասահմանադրական գործընթաց է, ինքնին հանցագործություն է, և չենք ուզում մասնակից լինել մի հանցագործության։ Հիմա ինչ վերաբերում է սահմանադրական է, արդյոք թե կամ ինչու է հակասահմանադրական, ոչ միայն այն պատճառով, որ չկա սահմանադրական դատարանի եզրակացությունը, մենք կարող ենք բաժանել հակասահմանադրական խնդիրները երկու մեծ խմբի, խումբ առաջին դրանք ընդհացակարգային են, այո, չկա սահմանադրական դատարանի եզրակացությունը, սա արդեն լուրջ խախտում է սահմանադրության, բայց նաև կա երկրորդ լուրջ ընդհացակարգային խախտումը, այս նախագիծը ազգային ժողովը չի համարվում ազգային ժողովի կողմից չընդունված նախագիծ, բանն այն է, որ փորձ է արվել, կարծես թե փորձ է արվել կենցաղային իմաստ դնել ազգային ժողովի կողմից չընդունել հասկացության մեջ, հիմա ենթադրենք որևէ մեկը գա մի նախագիծ բերի ազգային ժողովի առաջ, ասի խնդրում եմ վերցրեք, ընդունեք այս նախագիծը, ասեն չենք վերցնում, ընդունեց այս նախագիծը ազգային ժողովը թե ոչ, կենցաղային առումով չընդունեց, հետ տվեց, ուրեմն
ուշադրություն։ Ուրեմն, երբ մենք խոսում ենք, թե որ նախագիծն է, որ համարվում է ազգային ժողովի կողմից չընդունված, դրա համար պետք է բացենք ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, իսկ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը հստակ նշել է 5 փուլեր, որ պետք է անցնի նման նախագիծը, որպեսզի այն համարվի չընդունված։ Այն պետք է քվեարկվի առաջին ընթերցմամբ, ընդունվի 2/3 ձայներով, այն պետք է քննարկվի 2-րդ ընթերցմամբ, բայց չքվեարկվի, ավարտվեն քննարկումները 2-րդ ընթերցման, պետք է քվեարկվի սահմանադրական դատարան դիմելու հարցը, հարցը պետք է գնա սահմանադրական դատարան, ստացվի սահմանադրական դատարանի դրական եզրակացությունը, հարցը պետք է քվեարկվի 2-րդ ընթերցմամբ և չհավաքի 2/3 ձայներ։ Այս 5 փուլերից հետո, միայն այս 5 փուլերից հետո և այս հաջորդականությամբ նախագիծը կարող է համարվել ազգային ժողովի կողմից չընդունված։ Մյուս բոլոր դեպքերում ազգային ժողովի կանոնակարգ օրենքը հստակ նշել է, որ նախագիծը հանվում է շրջանառությունից, այն այլևս գոյություն չունի, այն չունի ազգային ժողովի կողմից չընդունվածի կարգավիճակ։ Եվ վերջապես անդրադառնամ ձեր 3-րդ հարցին, որ Փաշինյանի հիմնավորումների մեջ է։ Փաշինյանի հիմնավորումը։ Տվյալ դեպքում մենք գործ ունենք իհարկե Բարախաղի հետ։ Եթե որը մեկը կարծում էր, որ պետք է նշանակվեին դատավորները անմիջապես սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո, ես արդեն քիչ առաջ նշեցի, որ դա կնշանակեր չբալանսավորված սահմանադրական դատարան։ Ավելին, ուզում եմ դες դարձել ասել, այն պահին, երբ այդ ամենը ընդունվում էր սահմանադրությունը եւ այլն, մեծամասնությունը խորհրդարանում Հայաստանի Հանրապետական կուսակցությունն էր։ Իսկ սահմանադրական դատարանում կային դատավորներ, որոնք նշանակված են եղել դեռևս առաջին նախագահի ժամանակ, երկրորդ նախագահի ժամանակ։ Եվ եթե մենք կարծեինք, որ սկզբունքորեն տեսական առումով կարելի է այդ ուղությամբ գնալ, միգուցե լիներ շատ մեծ գայթակղություն հակառակը, գրել սահմանադրության մեջ, որ բոլոր դատավորները պետք է զրոյից նշանակվեն։ Չէ՞ որ դա հնարավորություն կընձեռեր հանրապետական կուսակցությանը, որ ուներ մեծամասնություն, դե ֆակտո ունենալ հանրապետական կուսակցության կողմից նշանակված սահմանադրական դատարանի դատավոր, բայց չգնացինք այդ ճանապարհով։ Ինչու՞, որովհետև անթույլատրելի է։ Եվ ինչքան էլ մեծ չլիներ քաղաքական գայթակղությունը, չի կարելի գնալ նման հակասահմանադրական ճանապարհով։ Այնպես որ այն ճանապարհը, որը ընտրվել էր, դա շատ ավելի խելամիտ ճանապարհ էր, որպեսզի ապահովել մի կողմից դատավորների անփոփոխության սկզբունքը և երկրորդը սահմանադրական դատարանի բալանսավորված լինելու սկզբունքը։ Այնպես որ այն հիմնավորումները, որ բերվում են, նրանք իհարկե գեղեցիկ բառախաղ են, բայց դրանց տակը բովանդակություն